սիրելի մարտունեցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, շնորհավորում եմ ձեր գեղեցիկ քաղաքի ծննդյան օրը։ Իսկապես շատ խորհրդանշական է, ես համոզված եմ, որ մարտունին միշտ էլ նշելու, տոնելու, հպարտանալու առիթ ունի, որովհետև մարտունեցիները, ինչպես Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքների, գյուղերի քաղաքացիները, աչքի են ընկնում իրենց ուժեղ կամքով, իրենց աշխատասիրությամբ, հուսահատության հետ չհամակերպվելու, իրենց ուժով։ Եվ այո, շատ ճիշտ նկատվեց, որ մարտունին հայտնի է նաև նրանով, որ բազմաթիվ մարտունեցիներ դժվարություններին հանդիման, այո, ստիպված եղան մեկնել արտագնա աշխատանքի, բայց նրանք իսկապես աշխատանքի գնում էին արտագնա ոչ թե հեռանալու, այլ Հայաստանում մնալու համար, իրենց երկիրը, իրենց քաղաքը, թաղամասը շենացնելու համար։ Եվ ես ուզում եմ այդ մարդկանց և ձեզ բոլորիդ շնորհակալություն հայտնել առաջին հերթին ձեր աշխատասիրության համար, առաջին հերթին ձեր հայրենասիրության համար, առաջին հերթին ձեր ուժի և կամքի համար, որ դուք երբեք ոչ մի դժվարության առաջ չեք ընկրկել և չեք ընկրկելու։ Բայց մարտունու 190-ամյակը աչքի է ընկնում առանձնակի, որ մենք հիմա իրար հետ արդեն իսկ կերտել ենք նոր Հայաստան, որտեղ ձեզանից յուրաքանչյուրը իրեն զգում է հաղթանակած և պիտի այլևս սրանից հետո միշտ զգա հաղթանակած։ Որն է Հայաստանում տեղի ունեցած փոփոխությունը առանցքային, սիրելի ժողովուրդ, ամեն առանցքային փոփոխությունը այն է, որ դուք ձեզնի յուրաքանչյուրը իշխանություն է Հայաստանի Հանրապետությունում։ Մինչև հիմա ընդունված էր ասել, որպես Հայաստանին քննադատություն, այդ քննադատությունը երևի մեր իրականությանը, այդ չգիտեի, բարև եղբար, ողջ ունենք մեր չեմպիոնին։ Գիտեիք, որ մարտունու թոռը մեր չեմպիոնն ու ռեկորդակիրը, բուրըն ծափերով ողջ ունենք, տեսակ ինչ արեց, ես վերջերս, շնորհավորում եմ եղբար, հպարտանում ենք քեզ դո։ Գիտեք, մենք էլ մեր մեջ համոզված եմ ձեզանից շատերն էլ, որ տենց լինում ա, չէ, մենք ճիշտ ա, մենք շատ բարձր ինքնագնահատական ունեցող ժողովուրդ ենք, բայց նաև մեկ-մեկ քննադատում ենք ինքներս մեզ, մեկ-մեկ էլ շատ ենք քննադատում։ Տենց քննադատություն լսել եք, չէ, որ ասում են, շատ դեպքերում ասում են, ադ էս երկրում 3 միլիոն նախագահ կա, 3 միլիոն վարչապետ կա, 3 միլիոն չգիտեմ նախարար կա, և դա ասվում էր որպես քննադատություն։ Իբր մենք մի ժողովուրդ ենք, որ չգիտեմ ինչի համար ենք քննադատում, որ իբր մենք բան չգիտենք, կարգ ու կանոնի ենթարկվել չգիտենք, ես համաձայն չեմ դրա հետ։ Եվ ես համարում եմ, որ մեր երկրում 3 միլիոն վարչապետ կա, դա ոչ թե թերությունը, այլ առավելություն, դրա մեջը ամբողջ իմաստը։ Եվ որ մենք ասում ենք, որ դուք այլևս Հայաստանի Հանրապետությունում իշխանություն եք, հենց դա նկատի ունենք, որովհետև այո, վարչապետի կարգավիճակը մեկն ա, բայց իր պատասխանատվությամբ Հայաստանի Հանրապետությունում այո 3 միլիոն վարչապետ կա, և պետք է այդպես էլ լինի, որովհետև, բայց
որովհետև նոր ժամանակներում, նոր Հայաստանում վարչապետ լինել այդ վայելք չի, վարչապետ լինել այդ պատասխանատվությունը։ Եվ երբ որ մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, հենց դա նկատի ունենք, որ այո, Հայաստանում 3 միլիոն վարչապետ կա եւ ձեզանի յուրաքանչյուրը վարչապետ է, եւ մենք փոփոխությունների կանցնենք, եթե այս նախադասյան բուն իմաստը շատ լուրջ հասկանանք, շատ լուրջ գնահատենք։ Հիշում եք հեղափոխության ժամանակ, երբ որ հրապարակում մի քանի 100,000 մարդ էր կանգնած, ես դիմելով ժողովրդին ասի, որ այս հեղափոխությունը մի առաջնորդ ունի եւ մեկ առաջնորդը դուք եք, ամեն մեկին մատնացույց անելով, եւ դրա համար այս հեղափոխությունը հաղթեց։ Եվ հիմա ուզում եմ ասել, որ ձեզանից յուրաքանչյուրը այո այս երկրի վարչապետ է, բայց դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է մեզնի յուրաքանչյուրի առանձնակի պատասխանատվությունը մեր իրականության համար, որովհետև եթե մեզնից ամեն մեկը կլիներ հեղափոխություն, եթե մենք հարթակում 4-5 հոգով կանգնեինք, մենք տասնյակ տարով հարթակում այո 4-5 հոգով կանգնած ենք եղել, եւ այդ ընթացքում մենք անընդհատ ուզեցել ենք ձեզ ասենք, որ փոփոխության ճակատագիրը ձեզնից է կախված, դուք պետքա դիրքորոշում արտահայտեք, դուք պետքա որոշում կայացնեք, եւ հեղափոխությունը տեղի ունեցել են ժամանակ, երբ որ դուք որոշումը կայացրել եք։ Եվ հիմա երբ որ ասում ենք, որ ձեզնից ամեն մեկը վարչապետ է, նշանակում է մենք նկատի ունենք, որ ինչպես մեր իմ նախարարի, մարզպետի նախարարների պատգամա, այնպես էլ ամեն մեկի պատասխանատվության ժամն է եկել, որ դուք հասկանաք, թե ձեր ամեն որոշումից ինչքան մեծ բան է կախված։ Օրինակ ընտրություններում դուք մի ձայն ունեք, ես էլ մի ձայն ունեմ, նախարարն էլ մի ձայն ունի, մարզպետն էլ մի ձայն ունի, եւ ընտրություններում ամեն ձայնի ճակատագիրը որոշելիս ամեն մարդ պետք է զգա իր առանձնակի պատասխանատվությունը, որովհետև հիմա այն ժամանակը չի, որ մարզպետը, միլպետը, ԱԱՑ-ի պետը, ընտրակաշարք բաժանողնա որոշում կայացնելու, հիմա դուք եք կայացնելու որոշում, եւ ձեզնից յուրաքանչյուր այդ որոշման ոչ պատասխանատվությունը պետք է զգա։ Այո, ձեր մի քվեն որևէ մեկին տալով դուք վճռում եք այս երեխեքի ճակատագիրը, ովքեր դեռ քվեարկելու իրավունք չունեն, բայց ովքեր հեղափոխությանը շատ ակտիվ մասնակցեցին, երեխեք, դուք մասնակցել եք հեղափոխության, ապրեք, հպարտանում եմ ձեզանով, երեխեք ջան, հպարտանում եմ, բայց այս հարցու պատասխանին էլ կանցնենք, եղբայր, ես հիմա ինչ եմ ուզում ասեմ, ընտրությունը ընտրություն, ես միշտ խոստացել եմ, որ անկախ նրանից ձեր աչքերի մեջ նայելով խոսելու եմ ճշմարտության մասին, ես չեմ փորձելու իրականությունը շեղել, ծռել, ինչ-որ բաներ ասել, եւ գիտեք, ամեն անգամ որևէ մարդ գնալիս եւ պատուհանից մեքենային նայում եմ, չէ, իսկական ցավ եմ ապրում, որովհետեւ այսօր մեր հայրենիքը, մեր սրբազան հայրենիքը աղբի մեջ կորած է, աղբի տակ կորած է, Եվ ասենք նույնն էլ միջև այսօր առավոտից պատուհանից նայում եմ եւ շատ մեծ քանակությամբ աղբ եմ տեսնում։ Այստեղ ես ուզում եմ ասել, այս խնդիրը մենք ոնց պետք է լուծենք։ Պետք է լուծվի կառավարության եւ քաղաքացու համատեղ պատասխանատվությամբ։ Այո, կառավարությունը, այո, տեղական ինքնակառավարման մարմինները պետք է լուծեն աղբահավաքման, եւ այսօր ամենահրատապ խնդիրներից մեկը Հայաստանում աղբի վերամշակման գործարան ստեղծելն է, որովհետեւ այդ աղբը տեղի ստեղ չճամփորդի։ Բայց ես գիտեք, շատ պրիմիտիվ բաներից եմ ուզում խոսել այսօր, կներեք, եթե շատ պրիմիտիվ թվա դա, բայց այսօր Հայաստանում, եթե քաղաքացին ինքը առնվազն իր միջավայրը մաքուր չպահի, ոչ միայն մաքրելով, այլև չկեղտոտելով, մեր երկրում լուրջ բաներ չեն փոխվի։ Այսօր Հայաստանում ծխողների 95%-ը ծխախոտը կցում է գետնին։ Ես նախ բոլորիս կոչ եմ անում, որպես հին ծխող
թողել ծխելը, որովհետև ես 2004 թվականից թողել եմ ծխելը, ընդ որում օրը 3 տուփ ծխախոտ էի ծխում, բայց 2004 թվականից թողել եմ ծխելը, և ես չեմ ասի, որ ես ինքս որպես Հայաստանի քաղաքացի, ես չեմ ասի, որ ծխելու ժամանակներից, այ ես միշտ այնց բան, միշտ ախվում, ես էլ եմ, ձեզնից մեկն եմ, որ այդ վարկ, այդ նույն գործելակերպը ունեցել է, մեզնից շատերը չեն, ես էլ եմ ծխել գցել գետնին, բայց չգիտեմ, մի քսպայի հասկացել եմ, որ սխալ բան եմ անում, և դադարեցրել եմ, ու կարող է ընդհուպ մարդիկ են օգնել, մեկը որպես երիտասարդի մի ավակ դիտողությունը արել, նկատողությունը արել, ասել է տղա ջան չի կարելի, կարող է մի օր ոստիկանն նկատողություն արել, կարող է մի օր ընկերս նկատողություն արել, կարող է մի օր ես ինքս եմ ուղակի մտածել, կարող է մի օր սոցիալական գովազդ եմ տեսել հեռուստատեսությամբ, բայց ես ես եմ ուզում ասեմ, հեղափոխությունը սկսում է այստեղից, հեղափոխությունը, որովհետև ինչ է հեղափոխությունը, մեզանի յուրաքանչյուրի փոփոխությունն է, որովհետև մենք փոխվեցինք, դրա համար հեղափոխություն եղավ, ինչի դրանից առաջ չեն լինում հեղափոխություն, որովհետև մեզնից շատերը մենք վախենում էինք, չգիտեմ ինչ-որ բանից, վախենում ենք պարտվելուց, վախենում ենք հետապնդումների ենթարկվելուց, վախենում էինք քմծիծաղի առարկա դառնալուց, բայց մենք երբ հաղթեցինք, դուք երբ հաղթեցիք, երբ մենք դադարեցինք վախենալ, այսինքն մենք փոխվեցինք, մեր ընկալումը փոխվեց, և մենք փոխեցինք իրականությունը, բայց իշխանության փոփոխությունը բավարար չի, մեր երկրում այսօր շատ բան է փոխվել, բայց դեռ շատ կբան կա փոխելու, և դրանցից ամեն ինչի փոփոխությունը սկսում է մեր փոփոխությունից, ես այսօր ճանապարհին գալիս եմ ու մեքենայով, երբ որ հասա Նորատուսի խաչմերուկ, ես ուղղակի պատուհան մի ակնթարթ տվեց, բայց ես սարսափեցի, որովհետև այնտեղ 2 հատ հսկայական խանութ կա, և այդ խանութից 10 մետր են կողմ, այդ խանութների չափ աղբակույտ կա, և այնպիսի տպավորություն է, որ այդտեղ գյուղապետ չկա, որ սեփականատեր չկա, ուր է նայում մարզպետարանը, այնպիսի տպավորությունը, թե ես երկրում ոչ մի բան չի փոխվել, որովհետև այդ թափված աղբա անարգանքը մեզնից յուրաքանչյուրի նկատմամբ, և ես հիմա շատ լուրջ զբաղվելու եմ բոլոր այդ մարդկանցով, ում պարտականությունն է այդ աղբա հավաքել, և նրանք ուզում են մեզ սովորացնել աղբի մեջ ապրել, նրանք մեզ սովորացրել էին, ուզում էին սովորացնել քաղաքական աղբի մեջ ապրել, մենք մաքրեցինք այդ քաղաքական աղբը, հիմա մենք պիտի մի մաքրենք նաև ֆիզիկական աղբը, պիտի մաքրենք նաև մտավոր աղբը, պիտի մաքրենք նաև բարոյական աղբը, պիտի մաքրենք հուսահատության աղբը, որովհետև մենք չենք եղել ու չենք լինելու աղբի գոյությունը, մեր մեջ որև է աղբի գոյությունը մենք չենք հանդուրժելու, որովհետև մենք մի ժողովուրդ ենք, ով Սիմոն Մարտիրոսյանի պես տղերք ունենք, ով բռնեց ու համաշխարհային ռեկորդներ սահմանեց, մենք մի ժողովուրդ ենք, որ այո Յուրի Վարդանյանի նման մարդիկ ենք ունեցել, մենք ժողովուրդ ենք, որ հերոսներ ենք ունեցել և ունենք, մեզան ընդհատ բոլորը, ամեն տեղից, բոլոր կողմերից ուզում են համոզել, որ դուք փոքր ժողովուրդ եք, որ դուք խեղճ ժողովուրդ եք, որ դուք յոլա գնացող ժողովուրդ եք, դելավ յոլա գնացեք էլի, պուճուր ժողովուրդ եք, որ այդքան էլ կակ, ձեր հայրենիք ես մի մասը տվեք, այն մի մասը տվեք, բայց մենք բոլորին ասում ենք, ոչ, մենք փոքր ժողովուրդ չենք, մենք կարող է փոքրաթիվ ժողովուրդ ենք, բայց մենք մեծ ժողովուրդ ենք,
Եվ հեղափոխության իմաստը հենց դա է, որ մենք ինքներս մենք եւ աշխարհին ապացուցել ենք, որ մենք մեծ ժողովուրդ ենք։ Հենց միայն այն պատճառով, որ արել ենք մի բան, որ աշխարհում մեզնից առաջ ոչ մեկի վիճակի չի եղել անել։ Մենք մեծ ժողովուրդ ենք, որովհետև մեզնից շատերը նաև չէին հավատում, որ հնարավոր է սիրով և համերաշխությամբ հասնել այսպիսի փոփոխությունների, որովհետև շատերը ուզում էին, որ մեր երկրում, մեր փողոցներում արյան գետեր հոսեն, բայց մենք դա թույլ չենք տվել և թույլ չենք տալու, որովհետև մենք մեծ ժողովուրդ ենք, որևէ մեկը մեզ չփորձի ապացուցել, որ մենք փոքր, խեղճ, անօգնական, հուսահատ ժողովուրդ ենք, մենք մեծ ժողովուրդ ենք, մենք հաղթող ժողովուրդ ենք, մենք հաղթած ժողովուրդ ենք։ Եվ որևէ մեկը չփորձի մեզ հետ խոսել կարեկցանքով, որևէ մեկը չփորձի մեզ հետ խոսել սպառնալիքով, որևէ մեկը չփորձի մեզ հետ խոսել կամարանքով, սա նարեկացու ժողովուրդն է, սա Մեսրոպ Մաշտոցի ժողովուրդն է, սա Մոնթե Մելքոնյանի ժողովուրդն է, սա Մարշալ Բաղրամյանի ժողովուրդն է, սա Տիգրան Մեծի ժողովուրդն է։ Բայց մեր մեծությունը սկսում է նաև այնտեղից, որ մենք մեր հայրենիքում աղբը տեսնելիս կռանում ենք և վերցնում, որովհետև մենք մեծ ժողովուրդ ենք և մեր մեծությամբ սիրում ենք մեր հայրենիքը, մեր հայրենիքի ամեն անկյունը, և թույլ չենք տա, որևէ մեկը մեր հայրենիքի մի անկյուն օտար դարձնի մեզ, որովհետև աղբով ծածկված ցանկացած անկյուն դարշանքում է մեզ օտարը, որովհետև մեր տանը մենք աղբ չենք կուտակում, չէ, որովհետև մեր տունն է, մեր ընտանիքն է, մեր երկրի ամեն անկյուն մեր ընտանիքն է, մենք թույլ չենք տա, որ որևէ անկյուն օտարվի մեզանից։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, այսօր մարտունու 190 ամյակն է, և դուք մենք այս ամյակը նշում ենք հաղթացի կարգավիճակով, հաղթողի կարգավիճակով, մենք ես Հոբելյանը նշում ենք դուխով, և մենք ես Հոբելյանը դուխով նշելու ենք շատ ավելի դուխով, շատ ավելի հզոր, շատ ավելի բարեկեցիկ նշելու ենք մարտունու 200 ամյակը, 290 ամյակը, 1900 ամյակն էր մեր սերուտները նշելու, և հիշելու են այս օրը, և հիշելու են այս օրերը, և որ մենք նոր, մեծ, հզոր ու երջանիկ Հայաստանի հիմքը դրեցինք, և սկսեցինք այդ հառը Հայաստանի կառուցումը։ Սիրելի մարտունացիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, դուք ուժեղ, հզոր, մեծ ժողովրդի մի անբաժանելի մասնիկն եք, և ես ուզում եմ ձեզ շնորհավորել ձեր հաղթանակի և ձեր հաղթանակների կապակցությամբ, որևէ մեկը ձեր հաղթանակը չի կարող ձեր ձեռքի զառնել, որովհետև դուք հզոր, ազատ և երջանիկ ժողովուրդ եք, դուք արժանի եք երջանկության, և դուք ձեր ձեռքերով, այո, որպես Հայաստանի բարձրագույն տեր և իշխանություն կերտելու եք ձեր երջանկությունը, մենք իրար հետ ենք կերտելու այդ երջանկությունը, և ուրեմն կեցի ազատությունը, կեցի Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք և մեր երեխաները, որ ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանում, շնորհակալ եմ։ Ժողովուրդ, ես ճիշտ ասած չէի պլանավորում այս թեմայի մասին այսօր խոսել,
բայց քանի որ հարցադրման մեջ հնչեց, տեսեք, ասվեց, որ հույս ունեմ, որ հեղափոխությունը կհասնեք տրամաբանական ավարտին։ Ես ուզում եմ մենք մի հատ արձանագրենք, թե ինչա տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ուզում եմ ասել, որ մենք, ինչպես ընդունված է ասել, հեղափոխությունը կազմակերպող քաղաքական թիմը, այ այսօրվա դրությամբ, կատարել է ժողովրդի առաջ իր ստանձնած բոլոր պարտավորությունները, սա շատ կարևոր բան է, որովհետև մենք ինչ ենք խոստացել, մենք խոստացել էինք, որ եթե Հայաստանի Հանրապետության ժողովուրդը խաղաղ, ուղղակի հրապարակներում և փողոցներում արտահայտի իր կամքը, որ ուզում է իշխանության փոփոխություն, մենք այդ կամքը կդարձնենք իրականություն և երաշխավորն ենք, որ ժողովրդի կամքը կդառնա իրականություն։ Ընդ որում մենք ասում ենք առանց որևէ բռնության, այն ժամանակ ասում էին, հա, ոնց առանց բռնության, հնարավոր չի, արյան բեկացներ արյամբ կգնան, սրանք չեն գնա, միջև չկոտորեն, ես չանեն, հետևաբար մենք էլ պիտի կոտորենք, մենք ասում ենք ոչ, ասում ենք մենք անելու ենք առանց բռնության, մենք ձեզնից չենք ուզում որևէ զոհ կամ զոհաբերություն, մենք ընդհանրապես ասում ենք ձեր կամքը ցույց տվեք փողոցներում և հրապարակներում, և մենք ձեզ երաշխավորում ենք, որ այդ կամքը կդարձնենք իրականություն, և մենք այդ կամքը դարձրեցինք իրականություն։ Հաջորդը մենք ինչ ասցինք, որ անզիջում պայքար կմղենք կոռուպցիայի դեմ, և այսօր այդ պարտավորությունը լիարժեք կատարված է, կոռուպցիայի դեմ պայքարը Հայաստանում ընթանում է հնարավոր ամենամեծ ծավալով և թափով։ Մենք ինչ ենք ասում, ենք, որ կանցկացնենք, կհասնենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Եվ հիշում եք, երբ որ ես հրաժարական էի տալիս, ժողովրդի շրջանում շատ մեծ անհանգստություն կար, և այլն, բայց ձեր օգնությամբ, այ հոկտեմբերի 2-ի մի քանի ժամում ազգային ժողովը շրջափակեց 70-80,000 մարդու օգնությամբ, և համոզված եմ, որ ձեզնից շատերը պատրաստակամ էին, որ եթե այլ կերպ գնար պրոցեսը, դուք նույնպես կմիանայիք, և ձեր օգնությամբ մենք հասանք արտահերթ խորհրդարանական ընտրությունների, և հետևաբար այն բոլոր խոստումները, որ մենք տվել ենք հեղափոխական այս փուլի համար, բոլոր խոստումները կատարված են, և ես ուզում եմ արձանագրենք հիմա ինչա, տեսեք, ես վարչապետի պաշտոնակատարեմ, նախարարը նախարարի պաշտոնակատարը, կառավարությունը կառավարության պաշտոնակատարը, ազգային ժողովը լուծարված է, սա ինչա նշանակում, որ մենք կատարել ենք մեր ամենամեծ խոստումը, որ մենք իշխանությունը վերադարձնելու ենք ժողովրդին, հիմա մեր բոլորի ճակատագիրը ձեր ձեռքում է, ժողովուրդ ջան, ձեր բոլորի ձեռքում է մեր ճակատագիրը, բայց այս փուլի դրությամբ մենք մեր ստանձնած պարտավորությունները ժողովրդի առաջ լիարժեք կատարել ենք, հիմա այո, մենք առաջիկայում, ինչպես նաև քաղաքական այլ ուժեր, մենք կգանք և ձեզնից կխնդրենք մանդատ, մենք քաղաքական հեղափոխություն արել ենք, հիմա մեզ պետք է ձեր վստահության քվեն երկրում տնտեսական հեղափոխություն իրականացնելու համար, բայց որոշողը դուք եք որոշողը, իշխանությունը ձերն է, ես որ ասում եմ, երկրում 3 միլիոն և ավել վարչապետ կա, և ես դա դրական եմ համարում, ես դրա համար եմ ասում, ընդամենը, այո, դուք այդ վարչապետի, առավել քան վարչապետի լիազորության պիտի ընտրեք, թե ով լինի հետագա 5 տարիներին վարչապետ, և սա ամենակարևորն է, ես որ ասում եք, որ հեղափոխությունը ավարտվի կամ ավարտին հասվի, ըստ էության, այսօր հեղափոխության առաջին
եւ ամենակարևոր փուլը ավարտված է, որովհետեւ իշխանությունը ամբողջությամբ վերադարձված է ձեզ։ Եվ եթե ձեզ երաշխավորում է, որ որևէ մեկը չի կարող որևէ վարչական լծակով, որևէ ընտրակաշարքով, որևէ սպառնալիքով, որևէ թարս հայացքով ձեզ հարկադրել, ընտրել որևէ մեկին, Հայաստանում տեղի են ունենալու ազատ ընտրություններ, եւ ես էլի ուզում եմ ասել, հույս ունեմ, որ ընտրական ասողների այդ ինստիտուտի ներկայացուցիչները գայթակղության չեն տրվի, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն որևէ մեկը չի կարող ասել, թե նա ում ընտրի, որովհետև Հայաստանի Հանրապետությունում ասողը քաղաքացին է։ Ձեզնից թույլ չտակ, որ որևէ մեկը ձեզ ասի, թե դուք ում ընտրեք, դուք հետևեք քարոզարշավին, հետևեք քաղաքական ուժերին, դուք ինքներդ որոշեք, թե ում եք ուզում ընտրել և ում են դուք կտրեք, ձեր ընտրությունը մեզ համար կլինի բարձրագույն և անբեկանելի որոշում։ Որևէ մեկին թույլ չտակ, որ ձեզ ասեն, որ գիտեք ինչ, դուք պետք է ընտրեք այս մեկին կամ պետք է ընտրեք այն մեկին, դուք ինքներդ եք որոշում, դուք եք ասողը սրանից հետո Հայաստանի Հանրապետությունում, և չկործնեք որևէ դեպքում այդ կարգավիճակը։